2025 թվական։ Շատ լավ, մոտորը անցել է, տրոսով դզիկ է։ Մայիսի 3։ Սյունիքի մարզ։ Կապան։ Մեքենայի առավելությունը կախված է նրանից, որ ունի ուժեղ շտուրման եւ ուժեղ պիլոտ։ Հայաստանի 4x4 օֆրոդ ակումբը եւ Կապանի համայնքապետարանը կազմակերպում են տարվա առաջին մեգա մրցաշարը։ Կապան Race 2025։ Սյունիքի գեղատեսիլ բնության դժվար անցանելի հատվածում մրցասպարեզ են դուրս գալու լավագույն ամենագնացները, վիճարկելու ուշադրություն, աննախադեպ մրցանակային ֆոնդ, ավելի քան 3 միլիոն դրամ։ Գրեթե անանցանելի վերելքներ ու վայրէջքներ, բնական խոչընդոտներ, որոնց դեմ երկաթյա նժույգներով պայքարելու են համառությունը, կամային հատկություններն ու հաղթելու անսահման ցանկությունը։ Էքստրիմ, վախ, ադրենալին, անզիջում պայքար և հաղթանակի բերկրանք։ Դե իսկ այս ամենը ինչպես միշտ լուսաբանելու է ոլորտում մասնագիտացված Ավտոդրայվ հաղորդաշարը Կենտրոնի եթերում։